Anun ho, yevortsvo, yevokuy serpo amen, seli havadatsyalner, aisor gshavnagen sup badaraki patsadrutyuna. Yerp inchpes antsial patsadrutyan zhamanak zi nerganer arten khostovanats en irents ughapart havadutyuna havadamk'a. Հասածը աստվածորդույն փառավորման ժամը արդ անոնք որոնք թերևս չեն մկրտված թերահավատ են եւ հոգիով անմաքուր իրավունք չունին հաղորդագիր դառնալու աստվածային այս խորհրդին եւ բարդին եկեցին դուրս ելնել դեպի քավիթ ավակ սարգավակը Հուրվարագիրի ընկերակցությամբ, երկուհատությամբ կմոդենա խորհրդարանին գարդարելու համար վերաբերումները։ Այս ընթացքին ավագ սարգավակը խնգարգերի և ցուրցը հանդիսավորությամբ կառնե ձայն և խորանին ետևեն դառնալով կբերե ու կանցնե բադրակից հոգևորականին։ Այս ընթացքին թվիլներ երկեն Հավու բաճարջի ծրպասատությունը։ Այժմ եկեք լսենք գիրակի օրերում եկեղեցվով ձանգազարդի և հրաշտակած տոներում հնչող հրեշտակային ծրպասատությունը Բերջ Քիրազյանի կողմէ։ Քրիստոսի մեջ մեր հայտնե Snow.